Արևմտյան Հայաստանի պետական հերթական ներուհերթական թողարկումն է փորձեցի։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Էդգար Մարկոսյան, Արևմտյան Հայաստանի հայր ու հարցի շուրջ։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաշողով ընդունելի բրձրի ճանապարհով ազատան վտանգի մտքի ապահովում փանաձևը։ Խաչքարի փացում։ Հայ դերձին պլատֆորմը պաշտպանելու ենք մշակութային ժառանգությունը բնությունը։ Փակվի իշխանությունը փրկել է Սուրբ Համբարձման եկեղեցին գվերաձեմի սկիթի։ Տեզրագնացարություն Կիվիանը Հայաստանը, հայ դեմիրագնացված ցեղասպանության հիշողությունը շատ կարևոր է։ Էդգար Մարկոսյան ծնվել 1997 թվական Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում, մանկավարժան Հայկ Սարիբեկյանի եւ ինժեներ Էդվարդ Մարկոսյանի ընտանիքը։ Սերժանտ Էդվարդ Մարկոսյանը պատերազմի առաջին րոպեները ընթեր կռվի մեջ էր, բայց ընտանիքի նսերը թե յուրանք բունկերներում մեջ են, կռվին չեն մասնակցի։ Բարձրահասակ թիկն է խաստափազուկ, մտավորապես ասպես կպատկերացնենք հերոսներուն։ Արի ու դես, որ բացառիկ զախություն, ուժն հերոսականությունը փոքր մարմնալ կդեղավորվին։ Ժամկետային զինծառայող սերժանտ Էդգար Մարկոսյան Արցախյան վերջին պատերազմին ընդամենը 5 օրերի ընթացք են ճշնամու 10 տանգե խոցեր։ Հոկտեմբեր 4-ին պատերազմի թեժ օրերում 23-ամյա հրետանավոր Էդգարին շնորվեցավ Արցախի բարձրագույն պետական կոչումը՝ Արցախի հերոս։ Էդգարը շփվող է մարդամոտ, բայց յուր հերոսության մասին պատմելիս քչախոս կդառնա։ Կսեր շատ տղաներ կային առաջնակից, որոնք բացառիկ հերոսություններ են նրաց, բայց անոնց մասին հայտնի չէ, չի խոսվի։ Պոլիտեխնիկական համալսարանի կիբեռնետիկայի ֆակուլտետը քերազանց ավարտել են ԵՏ կամ վճարկուն թվի մագիստրատուրա, բայց որոշել են ինքի առջեւ պարտքը կատարել՝ ԵՏ կշարունակել ուսումը։ Յուրաքանչյուր հայ տղայի պարտքն է ծառայել փանակը։ Ես պարտքնալ չեմ սիրեր, եթե ոչ ես, իմ ընկերը, իմ մյուսը, բալ ով է մեր երկրի անվտանգությունը պահելու, կսե Էդգարը։ 2017 թվականի հուլիսին Էդգարը կզորակոչվի փանակ, ծառայության գեսեն ավելին ԵՏ կմացած էր, երբ սկսավ պատերազմը։ Կսե մոտալուտ պատերազմը սպասելի էր, անսպասելին պատերազմի ուշքնությունն էր, սահմանակծի ամբողջ երկանքով հարձակումը։ Բոլոր ժամանակներում մարդկության մտածող շերտն ընդգծել է լեզվի կարևորության անաղարտության պահպանումին հանգամանքը։ Սուդային լուսավորությունը, որ պիտի լավ տարի լեզվով, այդպիսի դիպվածի մեջ դուք ձեր զավակներուն կոդարացնեք ձեզ մեն։ Հանոց զավակները անոնով միայն գլան հայ, իսկ հաջորդերուները ավելորդ կհամարեն այդ անունը կրել յուրանց վրա։ Ուրեմն խելամիտ եղեք և թողեք ձեր դպրոցներ հնչեն մայրենի լեզուն, ըստել է Միքայել Ալբանդյանը։ Ռուս գրող Ալեքսանդր Կուբրինը նշել է, լեզուն ժողովրդի պատմությունն է, լեզուն քաղաքակրթության մշակույթի ուղին է, հետևաբար ռուսաց լեզու ուսումնասիրությունը պահպանումը ոչ թե անգործության է փոխող պարզ զբաղմունք է, այլ հրատապան անհրաժեշտություն։ Ասվածը յուրաքանչյուր ազգ և ժողովուրդ կարող է դիտարկել յուր լեզվի համար, իսկ ամերիկացի լեզվաբան Քեն Հելը զբաղվել է բնիկ ժողովուրդների լեզուների ուսումնասիրությամբ և պաշտպանությամբ, ինչպես նաև այդ լեզուներով խոսողներով քաղաքական իրավունքների պաշտպանության գործով շեշտել է։ Երբ լեզուները կանհետանան, մշակույթները կմահանան, աշխարհին յուրայությամբ կդառնա ոչ այնքան հետաքրքիր վայր, բայց մենք զոհաբերենք նաև գիտելիքներն ու հազարամյակներով մտավոր նվաճումները։ Մեզի հայրուս բաժին է հասել պատասխանատվության առավել մեր չափաբաժին, որովհետև միագրողն ենք բացառիկ լեզվի և հազարամյակներ հաղթարեց ոսկեղենիք հայերենը պարտավոր ենք փոխանցել ապագա սերունդներուն, հաղթահարելով մոդայիկ թվալու կայթակղությունը։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաշողովը քվեարկությամբ ընդունել է Փերձոյի ճանապարհով ազատ անվտանգ մտքի ապահովումը փանաձևը և խորհրդատվությունները։ Այս մասին Դիմատեթրին Յուրեջին տեղեկացուցել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահը, Հայաստան-Թուրքիայի խոսության գործընթացի մեջ Հայաստանի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը։ Քիչ առաջ Եվրոպական խորհրդի խորհրդանական վերահաշողովն քվեարկությամբ ընդունեց Փերձոյի ճանապարհով ազատ անվտանգ մտքի ապահովումը փանաձևը և խորհրդատվությունները։ Փակվի պատվիրակությունները ամեն ինչ փանաձևը փոփոխելու կամ ատորնթին մտաբալելու համար, բայց բանը չաջողվեցավ։ Անոնց առաջարկած մոտ 60 փոփոխություններ մերժվեցին և փանաձևն ընդունվեցավ։ Իհեճուկս փակվի անդամներու Եվրոպական խորհրդի խորհրդանական վերահաշողովի փանաձևը հստակ արձանագրել, որ Փերձոյի ճանապարհով չկա ազատ և անվտանգ տեղաշարժ։ Փանաձևը հիմնական կանդրադառնափակվի իշխանության կողմեն Փերձոյի ճանապարհի շրջափակման հումանիտար և մարդու իրավունքներու հետևանքներուն, կընդգծվի Փերձոյի ճանապարհ և Արցախ միջազգային փաստահավաք առաքելության հրատապ գործողման անհրաժեշտությունը։ Կոչկալի փակվի իշխանության անհապաղ կատարիլ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի և արդարադրության միջազգային դատարանի որոշումները։ Կոչկալի փակվի իշխանությանը վերականգնի էլեկտրաէներգիա և գազի մատակարարումն Արցախ։ Փակվի նաև հացիական կոչկալի հրաժարվել հայեր ու թեմ կիրառվող ճշտամագայում և սպառնալից հրատորապանությունը, նշել է Ռուբեն Ռուբինյանը։ Սիրով գհրավիրենք ձեզի հայկական մշակույթի և արվեստի խորհրդանի Խաչքարի կամ Խաչով քարի հանդեսավոր բացմանը։ Որակված անմիջապես Հայաստանը Խաչքարի բացումը տեղի կունենա Կիրակի հունիս 25-ին ժամը 11:30-ին Ջարդին Public Haren IG Վերդինի փագին մեջ։
Արողություն տեղի ունենալու է քաղաքապետ պարոն Պիեր Հյուրմիկի, Ֆրանսիո մեջ Հայաստանի դեսպան Տիգին Հասմիկ Դոլմաջյանի եւ հայ առաքելական եկեղեցու Ֆրանսիո թեմի առաջնորդ Գերաշնոր Քահանատեր Գրիգոր Խաչատրյանի ներկայությամբ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կքննադատի ֆրանսիական քաղաքներու մեջ հայկական մշակութային գոթողների ներկայությունը։ Խաչքարերը հատուկ արժեք ունեն հայկական արվեստի մեջ, ատոնք կշարունակեն վիշապաքարերու խորհուրդն արդեն քրիստոնեական շրջանին։ Վիշապաքարերն իրաց մեջ կամփոփեն մենախիների տեզերքի հետ ունեցած պատկերացումներն ու կապահովեն երկնային ուժերու հետ։ Հատհաս գնալով է, որ մեր ճշնամիները մշտական պայքար կմղեին հայկական մշակութային ցանկացած արժեքի դրսևորման հետ, աշխատելով նախ վերացնել Փենիկ ժողովրդի յետքերից հնարավորությանը պարագային այն ներգրավելի փրեփսեփական մշակույթ։ Այսպես եղավ նաև Նախիջևանի Խաչքարերու հետ, երբ 1998-2006 թվականներում փակվի իշխանությունների ոչնչացույցի մինչև 10,000 խաչքար։ Ինչպես գիտենք, մշակութային վանդալիզմի ածցություն դրսևորման դեպքով Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանն ու հայկական ճարտարապետության ուսումնասիրող հիմնադրամի տնօրեն Սամվել Կարապետյանը փակվի իշխանությունների դեմ դատական հայց ներկայացուցիչ մարդու իրավունքների եվրոպական թատարան։ Արևմտյան Հայաստանի դերսում քաղաք գործունեություն ծավալող հայ դերսին պլատֆորմ հասարակական կազմակերպությունը հայտարարություն է տարածել դերսիմի Հոսատ Քավարի Քալալեջի գյուղին նախադեպված արհեստական լճակի կառուցման նախագծին թեմ, որը ցանկի կոչելու պարագային գյուղն ամբողջությամբ գայտնի վիճերի դակ։ Հայտարարության մեջ կնշվի, որ կազմակերպությունը պարգայելու է Չրամբարի կառուցումը եւ պատմամշակութային արժեքները ոչնչացումին դեմ։ Կազմակերպության գրասենյակ տեղ ունեցած հանդիպան հարթակի անդամներն ու միացեք քրող Թևրիմ Թեքինօղլուն, Հայդերսին պլատֆորմի խոսնակ Ահմեդ Բակսը ընդգծելով բնության ու կյանքի կարևորությունը հանդես եկավ հայտարարությամբ։ Սեգետի գյուղն ու պատմական արժեքներ եւ մշակութային ժառանգությամբ Թերսիմ շրջանի կարևոր բնակավայրերն են։ Գյուղի մեջ կանգուն հայերուն պատգանող պատմական մատուռներ եւ ժառափոր տամբարաններ, Ալևի համայնքին պատգանող սրբավայրեր ու կայցել են գրեթե բոլորը։ Այս կառուցներն ու վայրերը կարևոր տարրեր են, որոնք պետք է պաշտպանվին իբրև մեր մշակութային ժառանգություն։ Պարզևոր լճակի նախագծի իրականացմամբ այս պատմական կառույցները եւ գյուղի գենսական միջավայրերը կավերվեն։ Գյուղի ջրային ռեսուրսներն ու փոսականությունը մեծապես կդժվեն, կխախտվի գոհամակարգի հավասարակշռությունը։ Նախագծի իրագործումը փաստաբար կդադարնա նաեւ գյուղի բնակչության գենսամակարդակին վրա, քանի որ անոնց ապրուստի հիմնական միջոցը գյուղատնտեսությունն է։ Գոչ գնենք իշխանությունների եւ որոշումը գահացնողներուն հաշվի առնել արհեստական լճակի փաստական ազդեցությունները բնության եւ մարդկանց գենսամակարդակին վրա։ Հարգիլ պատմական կառույցները եւ կենտրոնանալ էկոլոգիապես մաքուրալ ընդրանքներու վրա, որոնք չեն վնասի գյուղացուներ ու պատկանող տարածքները։ Արևմտյան Հայաստանի կառավարության ուշադրության կենտրոնը կգտնվի մեր Արևմտյան Հայաստանի պետության Փնիկ ժողովրդի իրավունքներու խախտման ցանկացած դեպք։ Կարևոր է, որ մեր Փնիկները յուրանք են սկսել պայքարել իրենց խախտված իրավունքներու համար, ստեղծելով տարբեր միություններ, որոնց մեջ հայ դերսին պլատֆորմը Թերսիմի մեջ է։ Հանոնք շատ լավ կգիտակցեն յուրանց արմատներու ծագումը եւ գիտեն, որ յուրանց պայքարի մեջ միայնակ չեն։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը մշտապես յուր զավակներու հետ է ցանկացած առիթի պարագային։ Արցախյան հանրապետության պատմական միջավայրի պահպանության պետական ծառայությունը կհայտնել փակվի իշխանությունը Փերձոյի Սուրբ Համբարձման եկեղեցին կվերածեմ Սկիթի։ Պատմության բռնայուրացում, մշակութային ինքնության ոչնչացում, կրոնական հանդուրժողականություն, կեղծում։ Փերձոյի Սուրբ Համբարձման եկեղեցին մատրվել է Խաշաթաղի շրջանային հարչակազմի առաջին ղեկավարը Ալեքսան Հակոբյանի նախաձեռնությամբ։ Շնորհություն ավարտվել է 1988-ին, Քմբեթի Խաչոց վերը 1988 թվականի մայիսի 31-ին։ Եկեղեցու ճարտարապետն է Հրաչյա Կասպարյանը։ Եկեղեցու բացման առաջին օրվանից շրջանի հոգևոր հովիվն է եղել հայ Աթանաս Վարդապետը, իսկ 2019 թվականին Տեր Բենյամին Քահանան Ծադուրյանը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը մշտապես կբարձրաձայնի փակվի իշխանությունների հակահայ քաղաքականության մասին, որ անոնք կվարեն Թուրքիոյ ծածկույթի տակ։ Փերձորի Սուրբ Համբարձման եկեղեցի Մսկիթի վերածիլը այդ քաղաքականության շարունակությունն է։ Սեփական մշակութային զուգ ցանկացած ժողովուրդի այն ճանապարով կարող է ստեղծել պատմություն եւ մշակույթ։ Սա ժամանակավոր երևույթ է, քանի որ աղցացիները շուտով կվերադառնան հյուրանց բնին տարածքները եւ կվերականգնեն հյուրանց իրավունքներու սեփական հողին վրա։ Ռուսաստանապնակ հայազգի երիտասարդի եզրակնաց Հարություն Կիվերյանը Հայաստան է նայացել ծերնակաբերդի ու շահամալիր։ Նյուզգեդեմիտ խթակցին հեզրույթի մեջ Հարություն Կիվերյանը ստավոր հայերու թեմ իրականացված ցեղասպանության մասին իմացել է այն ամենն, ինչը կարծեցել է եւ ինչ պատմել են ծնողները, առավել եւս պապն ու տատիկը։ Ինախիներ ապրել են ցեղասպանության ժամանակ տեղեկություններ փոխանցել եւ պատմել ատիադարձություններու մասին, պապս կպատմել իր հարազատներու մասին, թե ինչպես է ինչ-որ մեկը խուսափել գնդակահարության են, ինչպես նարեմյան Հայաստանին փախեր, Ռուսաստանին տարածք, ինչպես այդ ամենը տեղի ունեցել, ասավ նա։ Նա հաստատեց, որ իրանց մեծ ցավն արտացոլված է ասպատություններու մեջ, որոնք զգացել է ողջ ժողովուրդը, ուստի հիշադակեց ձեռնակաբերդի ու շամանները շատ կարևոր են։
Ես եկերեմ աստեղ հարգելու բոլոր զոհերի հիշատակը, որոնք դժվարին ցեղասպանության ժամանակ ասել եզրակնացը։ Հարություն Գիվերյանը նաև հայտնեց, որ միշտ կփորձես սովորել և դու ծնողների հետ խոսել հայերենով։ Հարություն Գիվերյանը մաղթեց բոլորին, հատկապես երիտասարդներուն, որ միշտ իրենց առջև բարձր նպատակներ տնին, որոնց կարող են հասնել։ Եվ նաև կուզեմ, որ միշտ հնարավորություն ունենամ հասնելու իմ նպատակներուն, առաջ շարժվելու, զարգանալու, քանի որ զարգացումը միշտ կարևոր է ցանկացած մարդու, ցանկացած երկրին համար։ Աղբյուրը՝ Մյուս ԿԴՄ։ Նույն ավարտին կունք կընտրին, աշուխ Շերամի երգի մեղեդին, սիրուններ մի քնեղանա։ Մացեք, բարյավ։